Ծրագրերի հետ կապված ես եմ եւ պատիվ ունեմ ծրագրերի հետ կապված կա հետաքրքրություն եւ որքան հնարավոր է կարող եք ասել վիճակագրությունը ես եմ մասնակցում պատիվ ունեմ եւ ես եմ ծրագրերը շարունակվում են քանակային առումով դեռևս վաղ է վերջնական որոշումներ ասեմ բայց այս պայծառությամբ արկա թվերը թույլ են տալիս ասելու որ լինելու է մոտավորապես նույն չափով ինչպես անցած զորակոչի ժամանակ եւ ես եմ ծրագրում Այս պայծառությամբ 72 հոգի դիմել են ես եմ ծրագրով եւ 90-ից ավել պատիվ ունեմ ծրագրով։